Բարի երեկոս երի ազգակիցներ, Վարդանակ Զրուցարան Դեսը ողջունում է ձեզ Երևանից։ Իմ հյուրն է Արտակ Մովսեսյանը, պատմաբան, որին Լոս Անջելոսիները լավ ճանաչում են, սակայն չեն ճանաչում Միացյալ Նահանգների մյուս շրջաններում, չեն հանդիպել ձեռևս, եւ հուսանք դա կլինի շուտով։ Ուրեմն Արտակ Մովսեսյանը պատմաբան է, պատմության գիտություններ, պատմական գիտությունների թեկնածու, դասախոսը Երևանի պետական Հայաստանի պետական համալսարանում, Երևանի պետական համալսարանում եւ նաեւ Էջմիածնում, Գևորգյան Չեմարանում։ Շատ հետաքրքիր պատմություն է Արտակի պատմությունը սկզբից, նա 22 տարեկան երիտասարդ գիտնական էր, երբ բարձրացրեց Արատայի հարցը, Արատայի հայկական լինելու հարցը, իհարկե այդ հարցը կար շնորհիվ Մարտիրոս Գալուկյանի լուսահոգի եւ այլոց, բայց Արտակը շատ հստակ հարցը բարձրացրեց եւ կարողացավ տեղ հասնել, այնքանով, որ կարող այսօր արդեն Արատայի տեղադրումը շատ ավելի որոշակի է եւ ունի բազմաթիվ գրքեր հրապարակված, այդ մասին հետո կխոսենք, իհարկե եւ բազմաթիվ լեզուներով։ Հիմա այդ մասին հետո կխոսենք։ Առայժմ Արտակ ջան, բարևեցեք։ Եվ մենք սկսենք հիմա գրավոր, մեզ հայտնի գրավոր հնագույն աղբյուրները աշխարհի հնագույն պետության մասին, այսպես ասած։ Ուրեմն նախ ուրախ եմ նորից լինելու Վարդանանքի հյուրը, եւ ես անգամ ուզում եմ շնորհավորել եւ Վարդանանքի ամբողջ աշխատակազմին եւ Երևանում եւ Լոս Անջելեսի գործընկերներին, և իհարկե մեր բոլոր հայրենակիցներին, որտեղ արբանյակային հերարցակմամբ հերուստակամուրջը, որը պետք է քննարկի հայագիտության հարցեր, հայոց ինքնության հարցերը, չափազանց կարևոր է, և շատ ուրախ եմ նորից լինելու այս տաղավարում, և կարծում եմ, որ Վարդանանքը իր միսիան, իր առաքելությունը այս առումով մեր ազգային ինքնության ճանաչման խնդիրներում լավագույնս կներդնի նաև արդեն արբանյակային հերարցակմամբ։ Ուրեմն, քանի որ որոշեցինք, որ խոսքը հենց սկզբից կգնա Հայաստանի մասին հնագույն հիշատակությունների վերաբերյալ, նշենք, որ մեզ հասած այսօր վերծանված գրավոր արձանագրությունների համաձայն առաջին տեղեկությունները վերաբերում են Արատա անունով երկրին, Արատա, որը պետություն էր արդեն, պետական կազմավորում էր, թեոկրատիկ աստվածապետական կարգերով պետություն էր, և դրանք զկայված են միջագետքյան հնագույն սեպագիր արձանագրություններում, որոնք թվագրվում են Քրիստոսից առաջ 28-27-րդ դարերով։ Բավականին հետաքրքիր տեղեկությունների մի մեծ խումբ է, մեզ համար շատ անգնահատելի, որովհետև նման հեռավորությամբ, շուրջ 5000 տարվա հեռավորությամբ աշխարհում հազվադեպ երկրներ կան, ընդամենը 3-4 երկիր կարելի է ասել, խոսել այդ մասին, որ ունի գրավոր տեղեկություն։ Ես ինչի ասեցի այսօր վերծանված, որպեսզի խոսքս մի պահ ընդմիջեմ Արատայի մասին և ասեմ, որ հայկական լեռնաշխարից, Հայաստանի տարածքից մենք ունենք մեհենագիր արձանագրություններ, որոնք նույնպես թվագրվում են Քրիստոսից առաջ 4-3 հազարամյակների սահմանագծով, վաղ բրոնզե դարյան ժամանակաշրջանով, բայց դրանք դեռևս վերծանված չեն։ Եվ տա Աստված, որ դրանց վերծանությունը առաջիկայում շուտով կատարվի, կարող է այդ նոր տեղեկությունները մեր մոտ բավականին այսպես մեծ փոփոխություններ առաջացնեն։ Բայց քանի դեռ չկան տեղական վերծանված արձանագրություններ, բնականաբար մենք հիմնականում մեր ուշադրությունը պետք է սևեռենք Հայաստանից դուրս թողնված արձանագրություններին, կոնկրետ դրանցից հնագույնը միջագետքում հայտնաբերվածներ։ Ուրեմն մենք ինչ գիտենք Արատա երկրի մասին։ Գիտենք, որ սա մի պետություն էր թեոկրատիկ կարգերով, սա պետական կառավարման այն ձևն է, երբ որ և աշխարհիկ և հոգևոր ամբողջ իշխանությունը գտնվում է հոգևոր ծրացի ձեռքին, այսինքն արքան նաև քրմապետն է, կամ գուցե հակառակն ասենք, քրմապետը նաև թագավորն է, քրմապետ արքան էր կառավարում, և շատ հետաքրքիր է, որ մենք հենց Արատայի պետական կառուցվածքում տեսնում ենք հետագա հայոց պետականությունների բոլոր բնորոշ գծերը, ավելին պարզաբանեմ խոսքս, ինչ նկատի ունեմ խոսքս։ Արքայինքից, քրմապետ արքայինքից գործում էր բարձրագույն խորհրդակցական ժողովը, որը հայտնի է ավակների ժողով անունով։
Ավելի ուշ ժամանակաշրջանում, Արտաշեսյանների աշակունների օրոք, մենք ունենք տեղեկություններ, սա կոչվում է աշխարհաժողով։ Եթե այսպես մի քիչ պայմանականորեն փոխաբերական իմաստով ասենք, սա հայկական պարլամենտն է։ Հայկական պարլամենտը բարձրագույն ներկայացուցչական ժողով է, որը գործում է ավակներին կից եւ ընդ էլ ինքն արկում երկրի ճակատագրին վերաբերող բոլոր կարևոր հարցերը։ Ասենք պատերազմ հայտարարել, հաշտություն կնքել, ինչ որ տնտեսական ամենալուրջ խնդիրները, այսօրվա եթե տերմինաբանությամբ ասենք, ասենք պետական բյուջեի հաստատում, հա, մոտավորապես այսպես մի բան։ Ուրեմն տեսեք, ունենք ավակների ժողով, արքային կից գործող, բարձրագույն ներկայացուցչական ժողով։ Այնուհետև ունենք երկրի գլխավոր տնտեսական պաշտոնյան, որը կոչվում է կառավարիչ։ Հետագա Հայաստանում մեզանում դա այդ պաշտոնը կոչվում է հազարապետ։ Գիտենք, որը առաջին գործակալությունն էր, պրեմիեր-մինիստր, այսօրվա վարչապետ։ Այսինքն, տեսեք, 28-27-րդ դարում կա նաև սա։ Ունենք էլի հետաքրքիր տեղեկություններ տնտեսական եւ այսպես կայացած պետական կառույցի մասին, հիշատակում են հարկահանները, հիշատակում են վերակացումները, այսինքն կան հասարակական աշխատանքներ եւ կա պետական կողմից կյանքի բոլորների կազմակերպվածություն եւ վերահսկողություն։ Ինչ է որ պետական կառույցի մասին է խոսում։ Եվ երբ որ տեսնում ենք այսպես ավակների ժողով, շարունակություն աշխարհաժողով, կառավարիչ, հազարապետ, վարչապետ, այսպես ակունքները տեսնում ենք նաեւ, ոչ միայն Հայաստանի եւ հայերի մասին հնագույն հիշատակությունն է վերաբերում, ասենք, Արատրայի երկրին եւ Արատրայի բնակչությանը, այլ նաեւ հայոց պետականության ակունքներն են մենք գտնում Քրիստոսից առաջ 3-րդ հազարամյակի առաջին կեսին։ Սա վկայվածի մասին է խոսքը։ Բնականաբար, եթե մենք տեսնում ենք, որ 28-27-րդ դարում կայացած պետականություն կա, կարող ենք տրամաբանորեն եզրակացնել, որ պետականությունը մի օրում կամ մի տասնամյակում չի ստեղծվում եւ կայանում, եւ բնականաբար այդ պետականության ակունքները կարող էին գալ 4-րդ հազարամյակի վերջ, 3-րդ հազարամյակի առաջին դարում։ Ճիշտ կլինի հիմա չթվագրել որևէ բան այդ առումով։ Ես ասում եմ այսօր ասում եմ, ինչ որ մեզ հայտնի է այսօր։ Անշուշտ, անշուշտ։ Հիմա տես, հա, եղել են 9-րդ հազարամյակ Քրիստոսից առաջ։ Նույն արևմտյան հայքում այդ ինչ Գյոբեկլի թեփը, Պորտաբլուր բնակավայրը, Պորտասարում, հա։ Այդ Պորտասարում եղել են 9-րդ դարի հազարամյակ, 9-րդ հազարամյակի ուրեմն հուշարձան։ Մեզնից 11,000 տարի առաջ։ Այստեղ մի ճշգրտում, ուղակի հուշարձան չի, տաճարը։ Տաճար։ Կոթողային, կոթողային, որի վրա կան արձանագրություններ եւ այլն։ Եվ այդ արձանագրություններն էլ հար նման են, ասենք, մեր ժայռապատկերներին եւ այլն։ Սա արդեն առանձին թեմա է։ Լավ, բարի։ Է, մենք հիմա կարող ենք կոնկրետ խոսել Կարեն ժամանակ պետականություն թե չէ։ Եթե Կարեն չի տաճար, պիտի որ լիներ պետականություն, բայց դրա համար չթվագրել ու ճիշտ էր երևույթին։ Մենք ասում ենք, մեզ հայտնի գրավոր տեղեկություններից ելնելով։ Անշուշտ, ինչ որ մենք հիմա ասում ենք եւ այս հաղորդման ընթացքում դեռ պիտի խոսենք, ամ բոլոր դեպքերում մենք նախապես նշում ենք այսօր մեզ հայտնի կամ այսօր ընդունված թվագրության համաձայն։ Այնպես որ գրավոր տեղեկություն։ Այո, մեզ դիսաբանությունից հայտնի է շատ ավելի դիտարկ։ Ենթադրենք։ Բնականաբար։ Գրավոր ինչ որ մեզ հասել։ Հիմա Արատայի ինչի՞ եմ ես կանշեշտում, Արտակ ջան, որովհետև անընդհատ հարց է բարձրանում։ Ահա։ Անընդհատ հարց է բարձրանում, թե ինչ բադի գիտեք ես, ասում եմ ձեզ, հստակ, ինչ որ գրավոր մեզ հասել է, մենք դրա մասին ենք խոսում։ Եվ այն գրավորը, որը վերծանված է, գրավոր կա որ չի վերծանված, ուրեմն եթե վերծանվի, իմիջայլոց ինչու՞ չի վերծանված։ Ինչի՞ է մայագիցն ինչով է սպառված։ Ասեմ, դժբախտաբար, դժբախտաբար մեզանում բազմաթիվ ոլորտներ կան, որոնց վրա կարծես թե տաբու լինի դրված, բայց որևէ պատճառ չկա, որ չուսումնասի։ Կար, ոչ չկա։ Հիմա ասեմ, չէ, մեծ հաշվով չկա, ցանկության դեպքում կարելի էր դա անել, այստեղ մի քիչ մերոնց մոտ թերարժեքության բարդույթը այնքան այսպես մեծտեղ գրավել, որ իրենք, հա, ստորակայության բարդույթ, իրենք պապից ավելի պապական դարձան։ ԽՍՀՄ օրինակ իշխանությունների ժամանակ, եթե որևէ ռուս գիտնական կարող էր ասել հայկական լեռնաշխարհում, ասենք, Քրիստոսից առաջ 3-րդ հազարամյակում լուրջ քաղաքակրթություն կա, եւ այդ գիտաժողովի ժամանակ մի սովետահայ, այդ լավ տերմին օրինակ, չէ՞, սովետիկոս, հոմոսովետիկոս, կարող է վերկենար ասել, ոչ, գիտեք, հայկական լեռնաշխարհում հայերը տեղաբնիկ չեն, եկել են, չգիտեմ, 10-րդ դարում կամ 6-րդ դարում։ Եթե ռուս գիտնականը նշում է հայերի տեղաբնիկություն, ոչ թե ասում է իր ցանկությունը, այլ փաստերը բերում, փաստերի մի ամբողջ շարան է բերում, մեկ է այնքան այդ ստորակայության բարդույթը պետության կողմից ներարկվել է, որ ցավոք սրտի չեն անում։ Հիմա տեսեք, այդ գրերի հետ կապված ասեմ, վերադառնանք Արատային եւ դիցաբանական, հա, տեղեկությունների։ Ուրեմն
Գիտեք, որ 50, 60, 70, մինչև 80-ական թվականների վերջը մեր մամուլում խայտառակ բանավեճ էր գնում։ Եղել է նախամաշտության իրտ է, չի եղել։ Այդ առակ բանավեճ էր գնում։ Եվ մնում էր մենակ, որ անցենզուր բառեր գրեին, որ լիակատար հայհոյա կռվի վերածվեց, այն։ Հարցը փակուղի էր մնցվել։ Այսինքն փոխարենը վերցնեին արձանագրությունները, համակարգեին ուսումնասիրեին, վերցնում էին, ասենք, այդ քրիստոնյա հեղինակների արդեն, ասենք 5-րդ դարի, Կորյունը այս բառը այսպես պիտի հասկանալ խորենացու, այս բառը այսպես թե այնպես, փոխարենը վերցնեն Քրիստոսից առաջ առաջին հազարամյակի գրավոր արձանագրությունը, որ մեր հանգարաններում է։ Վերցնում էին, քննարկում էին բառերը։ Բացի այդ, ուրիշ հանգամանք էլ կա մեր հայրերին, ասենք գրիչներին եւ այլն, պատմիչներին։ Փորձում են մեկնաբանել անպայման։ Իրենք պատմիչները չեն ասում, որ չկա։ Սա այդ արդիր է ժատ։ Եվ գիտեք, ես ինչի եմ սա ասում, ես սա ասելու բարոյական իրավունքը ունեմ իհարկե, որովհետև երբ որ ես սկսեցի զբաղվել դրանով, եւ թանգարաններում ամեն անգամ թանգարաններից որ դուրս էի գալիս, մինչեւ այստեղս հող ու փոշում էի դուրս գալիս թանգարաններից, նյութը պեղել, վերել, լցրել էին եւ այդ առանց հրատարակելու առանց բանի, եւ երբ որ հավաքեցի ամբողջ նյութը, ախր 12 գրային համակարգ կա օգտագործված նախամաշտության Հայաստանում, 12-ս, ընդ որում 5-ը տեղական բնիկ, 7-ը մերոնք ներմուծել եւ զուգահեռ կիրառել են, ոնց որ այսօր մենք ռուսերեն, անգլերեն, ֆրանսերեն, գերմաներեն ենք օգտագործում, այդպես 5-ը բնիկ տեղական, եւ երբ որ ես փորձեցի մի գրքով հրատարակել, Գյուլբեկյան ֆոնդի հետ պայմանավորվել էին 400 էջանոց գիրքը, որտեղ այդքան էր նախատեսված, չբավարարեց, եւ դրանից հետո ես մի հատ տպեցի 270 էջանոց, այսինքն 670 էջ մենակ այդ նյութերի մասին է, դրանց մի մասի փոքրիկ լուսանկարներով, եթե ամբողջական հրատարակենք, կորպուս հրատարակենք, դիվան ամբողջ, նախամաշտության հայտնելության երևի 6-7% պահանջվի։ Եվ դա իհարկե ծրագրի մեջ կա։ Չէ, դա կարելի իհարկե, բայց մենք շեղվեցինք շատ։ Հիմա վերադառնանք ուրեմն Արատային եւ այդ դիցաբանության մասին, քանի որ խոս գնաց, նախ ասեմ Արատային պետականության մի ուրիշ կարևոր դիճը՝ գրի արկայությունը։ Եվ հենց սեպագիր տեքստերում է գրված, որ Արատայի արքան ինքը գրում էր եւ Սալիկը բարերը Կավե Սալիկի տեսքով տալիս էր Սուրհանդակին, ուղարկում էր Ուրուկի տիրակալեն մերքարին եւ հակառակը այն մերքարը իրեն։ Այսինքն ունեն գրի արկայություն, որը նաեւ պետականության այսպես ցուցիչներից մեկը կարելի համարել։ Դրանից բացի ինչն է շատ հետաքրքիր եւ կարեւոր, եւ Արատան այսպես մեզ համար ինչի է շատ կարեւորվում, բացի այն, որ զուտ իր տեղեկությունների մասին։ Ուրեմն Արատան ներկայանում է որպես աստվածային սուրբ օրենքների երկիր, ընդ որում ça բազմաթիվ անգամ ներկրկնվում է։ Ըստ շումերների կարծիքի, այս շումերական հա արձանագրություններում։ Հիմա տեսեք, աստվածային սուրբ օրենքների երկիր։ Նախ Արատան անունը հենց սկզբից ինքնին շատ գայթակղիչ է Արատայի հետ առաջին տեսքից, հա։ Մի անգամից այսպես նմանությունը աչքի է զառնում, բայց որպես այդ գայթակղություն չթվա, պետք է բնականաբար փաստերով։ Հիմա ունենք բազմաթիվ փաստեր, մասնավորապես, ասենք, Արատայի տիրակալը ռազմական արշավանք է ուղարկում Շումերների տարածք, Ուրուկ քաղաք, որը Եփրատի վրա էր գտնվում, եւ արշավանքը իրականացնում է Եփրատ գետով։ Եփրատի ավազանում լեռնային երկիր էր Արատան։ Միակ լեռնային երկիրը Եփրատի ավազանում այդ հայկական լեռնաշխարհն է։ Պարսից ծովից մինչև հայկական Տավրոսի լեռներ բարձրանում ենք, մի հատ 1000 մետր անցնող մի հատ բլուր չկա ընդհանրապես։ Հետո ասենք Արատայի շումեր են գնում, ճանապարհին անցնում են Զամուա երկիրը, որ Ուրմիոլիչի հարավում էր գտնվում, եւ Ուրմիոլիչը կոչվում է նաեւ Զամուա երկրի ծով։ Այսինքն նաեւ ճանապարհի երկրները, թե որ երկրով էին գնում շումերից Արատա եւ Արատայի շումեր, բոլորը ընկնում են հյուսիսային միջագետքի տարածք, այսինքն իսկ շումերը հարավային միջագետք է։ Այսպես թե այնպես հարավային միջագետից գալիս ես, անցնում ես հյուսիսային միջագետք, ու ես զալի հայկական դերնաշխարհ։ Այսինքն մենք միևնույնը պարզաբանենք մեր կնդրին, ինչի համար է սա ասվում, Շումեր այսօր ընդունված հնագույն պետություն։ Բարի, այս մարդիկ խոսում են Արատայի մասին, եւ այդ Արատան նկարագրում են որպես աստվածային օրինաց երկիր, որպես ջրերից փրկվածների երկիր, չգիտեմ, աշխարհը փրկող երկիր, հետո որ սրանք ուրեմն ինչպես ասացիք, գտնվում են այսինչ վայրում։ Հիմա այս Արատայի տեղը անընդհատ փորձեցին փոխել։ Հա, տարան Իրանական Սարահատ, Աֆղանստան, մինչև Հնդկաստան տարան հասցրեցին։ Մինչև Հնդկաստան, ընդ որում որևէ լուրջ հիմք չկար դրա համար, երբ որ փոխարենը տեսնում ենք բազմաթիվ փաստեր, խոսում են հոգուտ հայկական դերերի արձանագրություններից փոխ։ Միանշան։ Տիգրիս Եփրատի ուղղություն, չգիտեմ, եւ հազար մի բան կա այնտեղ, լավ։
Հիմա սա արվեց, սա ինչի եմ ասում, որպեսի հասկանա, թե ինչի համար ես բեսբորը։ Հիմա տեսեք, շումերական տեքստերում հայկական լեռնաշխարը, որ Արատ տանունով է ներկայանում, ներկայանում է որպես առարչագործության երկիր, որպես աստվածային սուրբ օրենքների երկիր։ Գիլգամեշը, որ հին արևելքի գլխավոր հերոսն է, Գիլգամեշ էպոսը ստեղծված, շումերական ակադները փոխարեցին հետո իր սյուրբանը, էպոսը։ Կիսաակադական։ Ուրեմն գալիս է, գնում է անմահություն փնտրելու և անմահության հասնելու համար բռնում է ճանապարհը դեպի Տիգրիսի և Եփրատի ակունքները, անցնում է Մասու լեռները, որ Մասիուս Մասիոն լեռներն են հայկական լեռնաշխարում, և երբ որ հարցում է անում ինքը Արևի Աստծուն, թե ինչպես գտնեմ անմահության երկիրը, Արևի Աստծո 7 մոգական առարկա է տալիս իրեն, ասում է սրանք ես ցույց կտան ճանապարհը դեպի Արատտա, անմահության երկիր դեպի Արատտա։ Սա շատ կարևոր է, տեսեք, Հայաստանը ներկայանում է որպես առաջագործության երկիր։ Ջրհեղեղից հետո շումերական տեքստերն ասում են, երբ ջրհեղեղը ծածկեց ամեն բան, միայն Արատտայի ժողովուրդն էր, որ կանգուն մնաց ջրհեղեղի մեջ։ Մարդկության վերածննդի երկիր, այստեղ է գտնվում անմահության ծաղիկը, որը աստվածաշնչյան կենաց ծառի համարժեքն է, և այստեղ է գտնվում իմաստության ծառը, որը աստվածաշնչում բարու և չարի իմաստության ծառ է կոչվում։ Հիմա տեսեք, այսինքն աստվածաշնչյան Արարատը և շումերական Արատտան, դա միևնույն երկրի տարբեր անվանումներն են, այստեղ միանշանակ։ Եվ մի շատ կարևոր բան էր, էլի առասպելաբանական թեմայի հետ կապված, ես ասեմ սա, շատ ցավով եմ ասում, որ այդ մասին ժամանակին ասենք գրել է 27 թվականին գերմանացի Լեման Հաուպտը, այդ մասին գրել է Լեհ, կարծեմ, ազգությամբ 71 թվին Լիպինսկին, օտար հեղինակ, ռուս 24 թվականին Տուրայևն է գրել, ռուս օտար գերմանացի Լեհ հեղինակները գրել են հայերի մոտ այս տեղեկությունը ոչ մի ձև չեր մտնում շրջանառության մեջ։ Որն է տեղեկությունը, որ մեկ ուրիշ ազգ էսօր ունենար, անգլիացի, ֆրանսիացի, դրոշ էին դարձրել և ամբողջ աշխարհում թափահարել էին։ Ալեքսանդրի էպոսը գրի առնվել Քրիստոսից առաջ 240 թվականին, այսինքն իր մահվանից 83 տարի հետո։ Հիմա Ալեքսանդրի էպոսում ասում է, որ Ալեքսանդրը ձգտում էր անմահության, Ալեքսանդր Մակեդոնացին, և դրա համար բռնեց ճանապարհը դեպի հայոց աշխարհ, որտեղ ակունքներն են Տիգրիսի և Եփրատի։ Եվ ասում է, ճանապարհին անցավ Մասիս լեռնաշղթանց, լեռները, չէ՞, լեռնաշղթան, որը նույն տեսնում ենք, համեմատում ենք Գիլգամեշ էպոսի հետ, ինչպես Գիլգամեշը գնում է դեպի Արարատ, անցնում է Մասու լեռները, սա էլ Մասիս լեռնաշղթան, երկուսն էլ գնում են դեպի Եփրատի և Տիգրիսի ակունքները։ Այսինքն այնքան այսպես բան էր, խտացված էր այդ գաղափարախությունը վեր ազգային, վեր էթնիկական, վեր կրոնական մի սրբազան պատկերացումների համար կարգար հին արևելքում, որ հետո Գիլգամեշին հին արևելյան էպիկական մտածողության մեջ գալիս փոխարինում է Ալեքսանդր Մակեդոնացին, և գիտենք, որ իրականության մեջ Մակեդոնացին ոտք չի դրել Հայաստանին, բայց Ալեքսանդրի էպոսում ինքը որպեսի անմահություն ձեռք բերի, գալիս է Հայաստան։ Այդ մենք Մուրավիեց խոսեք, թե ինչու Մակեդոնացին չմտավ Հայաստան։ Հիմա խոսում էինք Ալեքսանդրի էպոսի մասին, նաև մենք ունենք բազմաթիվ հիշատակություններ հայոց հեքիաթներում ու նաև մեր շրջակա ազգերի հեքիաթներում, և այստեղ ես ուզում շեշտել անպայման մեծն խորենացին, ասում ես չկա պատմություն առանց ժամանակագրության։ Ժամանակագրությունը միշտ պետք է ի նկատի ունենալ ինչ առումով, որ երբ ասում են, թե տարբեր ժողովուրդների հեքիաթներն էլ շատ նման են իրար, որովհետև այդպես կարող են նմանատիպ մտածել այդ ազգերի և այլն, չուզենալով ընդունել այն փաստը, որը մի կետից է գնացել և տարածվել, սա շատ կարևոր է, և այդ կետից տարածվելու հանգամանք ժամանակագրությունն է ցույց տալիս։ Եթե մի ազգ այս էպոսը ունի, որից մի քանի 100 տարի կամ 1000 տարի առաջ մի այնտեղ կա այդ էպոսը, արդեն պարզից պարզ է, որ սա գալիս հասնում է այստեղ։ Հունական էպոսը, հունարենով գրի առնված Ալեքսանդրի էպոսը գրի առնվել Քրիստոսից առաջ 240 թվականին, այսինքն Մակեդոնացին ընդամենը 83 տարի էր մահացել, 240-ին սա անգնահատելի մի բան է, սկզբնաղբյուր է մեզ համար։ Հետո ասորեն թարգմանությունը կա, որտեղ այդ Մասիս լեռնաշղթանը հիշատակում Հայաստանի ճանապարհին, կա միջնադարում գրաբարով հայերեն թարգմանությունը կա Ալեքսանդրի դեպի, որը չգիտես ինչի, քննական բնագիրը կա, շատ լավ հրատարակություն, բայց աշխարհաբար թարգմանությունը չկա, մինչև սա։ Հիմա տեսեք, հետագայում այ նույն բանի համար, երբ որ հեքիաթների մեջ մենք ունենք հայկական հեքիաթներ, իդեպ Իսահակյաններ ունի մշակումը, որտեղ ասում են, որ Ալեքսանդրը հայի տղա էր, Հայաստան գալը նրան այնքան է այսպես հայկական բանահյուսության մեջ հարազատացրել, որ նա նույնիսկ հայի տղա է կոչվում։ Ոսկեսի բան Ալեքսանդրի ինչ էր վերաբերում, երբ հայկական հեքիաթները մասին, հեքիաթները հետևյալի մասին է, մենք ունենք այդ հեքիաթներում այսպեսի սյուժե, անմահական ծառը, անմահական խնձորի ծառը, թագավորի
այգում է աճում։ Թագավորի ամեն տարի մի հրեշ գալիս է, մի դև տանում է բոլոր խնձորները, հա, եւ թագավորի տղաները որոշում են պահակ կանգնել, ու մի տարի մեծն է կանգնում, քնում է, սատանում է, հետո միջնակ, հետո փոքր մատը կտրում աղեցանու վրան, որ չքնի, եւ տեսնում է դևը եկավ, ի խոսքով, դևին սպանում է, չի թողնում խնձորները տանի։ Բոլոր սյուժեներում այդ ծառը աճում է մեզ մոտ։ Եվ մերոնք պահպանում են ծառը, որպեսզի դրսից եկած հրեշը չտանի։ Մեր կողքի ազգերի, մեր շրջակա ազգերի եւ շատ ավելի հեռու, բոլոր սյուժեներում գնում են վերելու այդ անմահական խնձորը կամ ծաղիկը կամ յուրի ինչ ուզում ես առնու դիր։ Բոլորը գնում են վերելու։ Նույնը հույների ոսկե գեղմի պատմությունն է, որ այդ ոսկե գեղմը իրականում խնձոր է, ճիշտ սխալ թարգմանության հետևանք եւ կոլխի դանել հայա երկիրը։ Հնագույն տեքստերում հայա է։ Հայա երկիրը դարձել է կոլխի, դա, իսկ սխալ թարգմանության հետևանքով խնձորը դարձել է գեղ, բայց հարցը դա չի։ Հարցը այն է, որ նրանք բոլորը գնում են վերելու։ Այսինքն սա եղել է կենտրոնը։ Հայկական ձեռնաշխարը եղել է կենաց ծառի, այսինքն մարդկության պարգևած կյանքի, ցիվիլիզացիայի, քաղաքակրթության կենտրոնը, որտեղ ստարածվել է իր շրջապատը։ Ուրեմն մենք այս որտիսի այս չհնչի որպես իմ եւ քո զրույց եւ մեր ցանկություն որպես հայ մարդկան։ Հիմա ես ամեն ինչը այդ մասին կասեմ, բայց նշելով աղբյուրները, որովհետեւ մեր մասին եղած տեղեկությունները այս հնագույն շրջանում ամբողջը վկայված են օտարների կողմից եւ բնականաբար, եթե այստեղ խոսքը օբյեկտիվության մասին է, առաջնահերթորեն օբյեկտիվությունը իհարկե իօքուտ մեզ է խոսում։ Հիմա տեսեք, ուրեմն Ալեքսանդրի էպոսում ունենք Գալիսի անմահության, Գիլգամեշի էպոսում ունենք, ընդ որում նույն ճանապարհը, որ նկարագրում է, ինչն է շատ հետաքրքիր, որի վրա ես սրբազան դերնաշարքի քույքում նույնիսկ քարտեզ արեցի, որպեսզի ճիշտանա դա։ Գալիս են, հարավից անցնում են Մասու լեռները, հետո անցնում են Սև Մութ աշխարհը, Անգևսունն է, որը հին հայոց աշխարհընկալումներում անդրաշխարհի այսպես երկրային, վերերկրային բաններ, տեղներ։ Հետո գալիս հասնում է անմահության ծաղկին, դրախտ աշխարհին, որը բյուրախնի լեռներն են։ Իսկ մեր ավանդազրույցներում գիտեք, որ հենց բյուրախն էր համարվում դրախտ աշխարհը, որտեղից դուրս էին գալիս, եւ նույն բանը ասենք բարձր հայքը եւ բյուրախնի լեռները, եւ աշխարհացիցն է դա ֆիքսում եւ հնագույն աղբյուրները։ Հիմա տեսեք, մեկ ուրիշ բան, օրինակ աստվածաշնչում ես բոլորըս գիտեն, չէ՞, ոչ մեկ չի կարող ուրանալ, որ Եդեմը, Եդեմից դուրս են գալի 4 գետ, Տիգրիս, Եփրատ, Կեհոն եւ Կիսոն։ Գոնե որ դրանք հայկական լեռնաշխարից էին դուրս գալիս, այս անկասկածել։ Եվ այնտեղ կենաց ծառ եւ իմաստության ծառ։ Գնում ենք շումերական աղբյուրներին, շումերական տեքստ ունենք, բառացի եմ ես գտնում։ Իմաստությունն ու արվեստը ցած բերվեց Արատա երկրից։ Ցած բերվեց Արատա երկրից, իրենք հարթավայրային միջակայքներ էին։ Հիմա այս տեղեկությունների հետքերով, երբ որ գնում ենք իմաստությունն ու արվեստին, տեսնում ենք, որ այլ տեքստերում, արդեն ոչ թե դիցաբանական, այլ զուտ պատմական տեքստերում, Քրիստոսից առաջ 26-ից 25-րդ դարերից, ունենք շատ ունիկալ տեղեկություններ, թե հայկական լեռնաշխարից ովքեր էին գնում միջագետքի հարավ եւ ինչով էին զբաղվում այդտեղ։ Նախ դեռ 28-րդ դարերում բազմիցս նշվում է, որ շումերական շատ տաճարներ, ընդ որում հետվում նաև նրանց Ինաննա դիցուհու, Մայր դիցուհու գլխավոր տաճարը, Էաննան, որը մայրաքաղաք է, ժամանակվա մայրաքաղաք Ուրուգի գլխավոր տաճարներ, կառուցել էին Արատտայի ճարտարապետներ։ Ուրեմն տեսեք, մեկը ճարտարապետներ, քաղաքակրթություն տարածողների մի խումբ։ Այսինքն նամակ պահանջի մասին, որ ուղարկեք, այսա որ իրենք են դիմում։ Դա շումերական տեքստերում է, էլի, որ շումերի տիրակալը դիմում է, որ արդեն ասում են կառուցել էին, հիմա արդեն ճաղճիկել են, արդեն անցել է 100 տարի։ Եվ ասում են ուղարկեք, որպեսզի իրենք վերականգնեն եւ նորը կառուցեն։ Հիմա տեսեք, 26-25-րդ դարեր, այսինքն Արատտայի մասին տեղեկությունները 28-27 են, ամենը ասում են 100-200 տարի։ Այս տեղեկություններում ինչ ունենք, ասում են, որ հայկական լեռնաշխարհի շումեր գալիս էին, մետաղագործներ, դարբիններ, շատ կարևոր է մետաղագործություն, որը հին աշխարհում գիտեք քաղաքակրթության այսպես տանող ուժներ, շարժիչ ուժներ, դրանից հետո ուրեմն հիշատակում են դպիրներ եւ դպրապետեր, շատ հետաքրքիր տեղեկություն է, դպիրը հլավ հասկացանք, ասենք չնայած երբեք օտարի չէին ներս թողնում իրենց, այսինքն նաեւ այստեղ հարազատության գիտակցությունը կա, բայց այն, որ ասենք Հայաստանից գնացողը կարող էր դառնալ դպրապետ,
այնտեղ։ Այսինքն միշտ գնալ այնտեղ դարձել այդ որպես դպրապետ գնալ։ Սա արդեն լրի ուրիշ մակարդակի մասին է։ Եվ սա, տեսեք, Քրիստոսից առաջ 26-25-րդ դարեր, այսինքն 4.5000 տարվա վաղեմության տեղեկությունն է։ Այնուհետև, ուրեմն, բացի մետաղագործություն, դպիրներ, դպրապետեր, այգեգործներ են որպես հիշատակում, այգեգործությունը իր այսպես ենթա, իրենից ապանցված գինեգործություն և այլ այս ուղություններով, որը էլի շատ հետաքրքիր է։ Արատտայից ուրեմն, հայ, դեպ մետաղագործության մեջ, մետաղագործության հետ կապված մի կարևոր հավելում անեմ, շումերական տեքստերում դեռևս Արատտայի հետ կապված ասում է, որ խնդրում էին, որ Արատան իր հանքավայրերի ուղարկի ոսկի արծաթ, նույնիսկ հիշատակվում է էլեկտր, էլեկտրը ոսկու և արծաթի համաձուլվածքը, ոսկի արծաթ, պղինձ, բրոնզ, որ արդեն համաձուլվածք էր, և շինարարական քարեր, շինարարություններ կատարելու համար։ Հիմա տեսեք, ուրեմն մի կողմից մետաղագործություն, մի կողմից ունենք գիր, մյուս կողմից ունենք այգեգործություն և դրան հետ կապված քաղաքակրթական մյուս արժեքները։ Եվ նման էլի տեղեկություններ։ Եվ երբ որ այս տեղեկությունները մենք ինի ենք բերում, տեսնում ենք, որ սա պատմական տեքստեր են, որոնք նաև արտահայտված են դիցաբանական տեքստերում։ Օրինակ, ասենք Հայա Աստծո մասին տեղեկությունները, որը Էնկի անունով է հայտնի նաև, կամ Նուդիմութ, Էնկի նշանակում է երկրի տիրակալ, Նուդիմութ նշանակում է առաջատ գործ։ Ուրեմն հայկական լեռնաշխարհի հետ կապվում, և սա մեր էթնիկ աստվածն է։ Հայ Աստծո մասին կա այսպիսի տեղեկություն, որ նրա մոտ, նրա կացարանում ապրում էին 7 հիմաստուններ, որոնց նա ուղարկում էր մարդկանց մոտ, կենդանիների նման ապրող մարդկանց մոտ քաղաքակրթություն սովորեցնելու։ Եվ դրանցից ամենահայտին, օրինակ, բաբելոնյան տեքստն է Բերոսոսի մոտ պահպանված Օանեսի մասին, որը հենց Հայայի կացարանից գնաց և Բաբելոնի ժողովրդին, որ մինչ այդ ապրում էին կենդանիների նման, սովորեցրեց գրել, հաց ուտել, տուն կառուցել եւ այլն, այսինքն քաղաքակրթության հիմքը։ Ժողովուրդ Հովանեսի բարական ինձ շատ մխիթարեց, որովհետեւ իմ ազգանունը Հովանեսյան է եւ այսի ցուր կարծիք կա, թե Հովանեսը հրեական անուն է։ Ուրեմն երբ Հովանեսը կար, այն ժամանակ հրեայի հետ չկար աշխարհի վրա։ Սա այսպես, հիմա կարող եք զանգահարել սիրելիներ, ձեր հարցերը տալ։ Մենք շարունակենք մեր զրույցը։ Հիմա տխուր ժամանակ է սկսում, որ զանգանենք մեզ ընդհատի։ Բայց դերևս մենք հաջորդ հաղորդումից արդեն մի որևէ ձև կգտնենք, որպեսզի այս բոլորը ավելի հարթ դառնան։ Բարի, ահա։ Հիմա վերջնակ զանգը։ Դուք եթերում եք, լսում եք ձեզ։ Բարև ձեզ, Վարդան Օրեսյան։ Ազար բարի։ Ինչպե՞ս եք։ Հրաշալի։ Շատ շատ ուրախ եմ, որ լավ եք։ Ես մի քանի հարցում ունեմ Աստվածաշունչից։ Ես ուզենայի իմաստ իմանայի Սուրբ Էշմիածնի երկնային լույսը, և ցանկություն ունեմ, որ մեր արտաք եղբայրը Աստվածաշունչը ավելի ճշտ ճիշտ ձևով ավելի կարդացած, ուզում եմ իմանայի, որ Աստված Հայրիկից Գարդոկը, Գարդոկի հարսանիքը որպես կալինի, ու արևը պետք է խամրի, այդ թվականը երբ պետք է լինի, գրած է թե ոչ։ Ինչ է որ լինի, մի անգամ էլ ասա եղբայր։ Իրա գարնուկի հարսանիքը, որ Աստված Հայրիկը հետագա, որ իրա գարնուկին հարսանիքին ներկա լինի։ Բարի, լավ, հասկանալի է։ Շնորհակալություն հարցի համար, եղբայր։ Օքեյ, հիմա։ Արի հարցը վերջնեմ արա։ Դուք եթերում եք, լսում եք ձեզ։ Դուք եթերում եք, լսում եք ձեզ։ Բարի երեկո։ Բարի, ես մի հարց ունեի ձեզ, այս ամբողջ տեղեկությունների մասին, որ դուք տալիս եք, եւ որը որ մասամբ մեզ հայտնի է և մասամբ հայտնի չէ, որովե գրականություն պատրաստվում է լույս տեսնելու։ Անշուշտ և շատ լավ, շնորհակալություն հարցի համար։ Լավ, հիմա այս երկու հարցին անդրադառնանք։ Նախ երկնային լույս Էջմիածնի, Գառնուկի պարագան, Գալուստ և այլն, սրա մասին է խոսքը։ Մի հստակ բան ասենք նախ հասկանալու համար, որ եթե մենք խոսում ենք հին կտակարանային իրողությունների մասին, այս պարագային Գառնուկի մասին, եթե խոսում ենք հին կտակարանային իրողությունների մասին, այսինքն գրվածի մասին, պիտի իմանանք, որ հին կտակարանը գրվել է գրեվտացիների կողմից
կարևոր չի թվականը, եթե ճիշտ գրի 16-րդ տարեց, բայց ամբողջովին վերծված է բոլորը հնագույն աշխարհի պատմությունից, այս պարագային այդ սեպագրերից։ Այսինքն նրանք Բաբելոնում, այսպես կոչված Բաբելոնյան գերության մեջ, գնացին, տեղեկացան բավական բանի մասին և գիտեին նախորոք էր, որովհետև հիքսոսներից էր արյուն քամեջները։ Այդ տեղեկությունները իրենք փաստորեն փոխանցեցին, որը սկզբից իրենց նախնյաց պատմությունն էին համարում, հենց իրենք։ Հետագայում, երբ սկսեց արդեն խառնվել այս բոլորը, այսինքն տեղի սեփականների հետ, մի քանի անգամ վերախմբագրվեց այդ բազմիցս անգամներ ինքնատակարան կոչվածը կամ թորան, հա, որը հետագայում եկավ այն տեսքին, ինչ որ այսօր է, որը իրենից ներկայացնում է տեղեկություններ հնագույն աշխարհի մասին, որոշ տեղեկություններ խիստ տեղաթյուրված, որոշ տեղեկություններ փոխված, այսինքն տեսքը փոխված, այսինքն ռեալականի, այս պարագային, և այս բոլորը մի փունջ է ներկայացնում իրենից, որը հասկանալու համար ավելի լավ է սկզբնախնյուրներին դիմել, որը փաստորեն արձանագրություններն են փոխանակ ընկնել և խճճվել հինգտակարանային այդ ռեալական պատմության մեջ։ Այդ երկնային լույսի մասին, ուրեմն ճիշտ ասած, այդքան էլ նորմալ չլսեցի, չհասկացա, թե հատկապես ինչի մասն էին ուզում ասել, բայց ես կուզենայի այստեղ մի կարևոր բան, լույսի պաշտամունքը մեր իրականության մեջ չափազանց հին ակունքներում, այսինքն մոտավորապես կարող ենք ասել, ինչքան հայ ժողովուրդ այնքան էլ այդ լույսի պաշտամունքը։ Լուսապաշտությունը միշտ եղել է։ Անշուշտ, և դա մեր հնադարյան ժայռապատկերներում բազմաթիվ արտահայտությունները կա դրա մեր ամբողջ հեթանոսական կրոնում։ Տեսեք, ես մի օրինակ բերեմ մեր նախաքրիստոնեական պաշտամունքի մասին։ Նայեք աշխարհի մեր շրջապատող հարևան երկրները, չէ, այն երբեմն թյուր պատկերացումը կա, թե հայոց նախաքրիստոնական կրոնը պարսկականի ինչ-որ մի կրկնօրինակ է, անհետաքրքիր է։ Պարսկականը դուալիստական է, այսինքն երկ միասնական կրոն է, գերագույն բարի աստուն հավասարկը գերագույն չար աստվածը, հայոց դիցարանում չար աստված չկա, ոչ միայն գերագույն չկա, ընդհանրապես չար չկա։ Տեսեք, հայոց անդրաշխարհի աստվածությունը, անդրաշխարհը անգեղն է, Տորկ Անգեղյան ինչ էր անում, ասում է ժայռերը հարթեցնում էր, արծիվներ էր քանդակում և այլն, և երբ որ թշնամին հարձակվում էր իր հայրենիքի վրա, ժայռերը պոկում և խորտակում էր թշնամու նավերը, հայրենասիրություն էր մարդու արածը, աստու արածը։ Բարի, հիմական ուրեմն մի բան էր, մեր հայրենակցի զանգին, առաջին զանգին, երկնային լույսի և գարնուկի մասին, հիմա հորեղբայր Վարդանից և եղբայր Արտակից ես եզրակացի ավետարանչականի հոտ է գալիս այնտեղից ժողովարանների, շատ լավ, հիմա սիրելիս, նայի, այդ գարնուկի հարսանիքը, որ դու ասում ես, անշուշտ լինելու է, բայց պիտի մի բան ճշտենք, այս գարնուկը, որ կա, սա բացարձակ հայկական երևույթ է, մենք սրան դեռ անդրադառնալու ենք, դեռ պիտի գանք, և միջայլոց այդ հաղորդումից բացում ես կանեմ Գրիգոր Նարեկացու տաղ հարության բանաստեղծությամբ, որտեղ նա նկարագրում է այդտեղ Հիսուս Քրիստոսի գալուստը Արարատ լեռան վրայից։ Սա առանձին թեմա է, մենք սրանք անդրադառնանք դեռ։ Ինչ վերաբերում է գրականություն կա թե ոչ մեր հայրենակցու ուղղացը, անշուշտ կա գրականություն, և իմիջայլոց ես հիմա ես չգիտեմ որտեղից զանգահարեց Քուիրիկը, բայց Լոս Անջելոսում պիտի որ գրականությունը բավականին ծանոթն է, որտեղ ես պարբերաբար ներկայացրել եմ, դա։ Եվ հիմա դարձյալ պիտի ներկայացնենք պարբերաբար այդ գրականությունը մեր մյուս եղբայրների և քույրերի համար, այս պարագային ոչ ավետարանչական ձեռքումով եղբայրացված, և Արտակի գրքերը, և մեր մյուս տղաների գրքերը, որոնք բավական լուսաբանում են։ Եվ իմիջիայլոց դուք ունեք նաև այնտեղ, ես միշտ հիշատակում եմ Գաղությանին, որովհետև ես կարծում եմ, որ ինքս կարժանավույն դեռ չի գնահատվել այդ իտանական մարդն, հսկա իսկապես հրաշք մարդ է, հայ մարդ, որը ամբողջ կյանքում աշխատեց առանց շնորհակալության, առանց, չգիտեմ, ընդհակառակը փնովում էին և վախճանվեց Կանադայում, բայց ինքը ունի հրատարակված նաև այնտեղ գրքեր, ես դրանք կբերեմ ձեզ միանգամից սիստեմ անունները կասեմ, հիմա մեկը կոչվում է Հայ ժողովրդի ծագումը, Հայ և Արմեն անունների ծագումը և Ուրարտուն, և գլխավոր է այնտեղ, որ կա Արմենիա Սումեր են Սուբարտու, այդ ամենակարևոր գրքը անգլերեն է հրատարակված, Արտակի գրքերը կան Լոս Անջելոսում, 5 լեզուներով է հրատարակված նրա սրբազան լեռնաշխարհը, որը շատ կարևոր գիրք է, որ անպայման պիտի ծանոթ լինեք բոլորը դրանց, սրբազան լեռնաշխարհը այդպես է կոչվում, Ինգլետրով, Արատան… Ամերիկայում, ուրեմն, Ամերիկայում կա և հենց Լոս Անջելեսի երեկ գրատներում Պերջ, հա, Սարդարապատ և Ապրիլ, երեկ գրատներում էլ պետք է որ լինի, համենայն դեպս եթե սպարվի, իրենք ինձ տեղյակ են պահում, պարբերաբար սպարվում է, այսինք տեղյակ են պահում, ուղարկում ենք, անգլերենով կա սրբազան լեռնաշխարհը, որտեղ հավաքված են այ բոլոր տեղեկությունները հին արևելյան գրավոր արձանագրությունները, որոնք Հայաստանը ներկայացնում են որպես առաջագործության երկիր ջրհեղեղից հետո մարդկության վերածննդի իմաստության, անմահության և այլն։ Դա կա, երրորդ հազարամյակի մասին հայերենով գիրքը կա,
Իդեպ Սրբազան Լեռնաշխարհը մի շաբաթ առաջ ֆրանսերեն թարգմանությամբ դուրս տեսավ մեր ակադեմիայի եւ Պրովանսի համալսարանի համատեղ հրատարակությամբ եղավ, մոտ երևի մինչև նոյեմբերին հավանաբար Մոսկվայում լույս կտեսնի Սրբազան Լեռնաշխարհի ռուսերեն հրատարակությունը, նաեւ հնագույն հնդեվրոպական պետությունը Արատա Էսվերնագրով երկու աշխատանք մի գրքի։ Այսինքն բավականին բան կա, ճիշտ ասած դերքերը անպայման նաեւ մի վարքյան ուզում եմ մնացեք գծի վրա, պիտի հիշատակեմ Ներսես Վիրապյանին անպայման, ողորմի իրեն, հանգուցյալ Ներսես Վիրապյանը ասպիս իշխի հրաշք մի մարդ է, և նրա մի գիրքը կա, որ շատ կարևոր եմ համարում հուրիների մասին, կամ խուրիների մասին, ինչպես այստեղ ասում են, խորեցիներ են ասում, որը կոչվում է դարձյալ հայ ազգի պծակումը, հայոց պծակումը, այդպիսի մի բան է, բայց անգից չեմ հիշում դեռնագիրը։ Ձեր գրատանը կար ժամանակին, հետ արգրվեք, վերջից ինքը կարող է դեպեկություն տալ։ Նայ վեր մասին։ Դուք եթերում եք, լսում ենք ձեզ։ Այո, ես ուզում եմ իմանալ շումերները ավելի հին են, քան հայերը։ Շատ լավ, շնորհակալություն։ Ուրեմն շումերների տեղեկություններում այսպիսի շատ կարևոր բան կա։ Ես ասեմ, այն ինչ որ շատ այսօր դուք եթերում եք, խնդրում եմ մնացեք գծի վրա, մինչև հարցին պատասխանեք։ Ուրեմն շատ համառոտ ասեմ, շումերները իրենց տեղեկություններում ասում են, որ իրենց նախնիները եկել են Հյուսիսից, եկել են այդ Սրբազան երկրից, որը Արատա է կոչվում տվյալ ժամանակաշրջան։ Իրենց նախնիները այնտեղից են եկել, եւ դա հնագիտորեն ցույց է տրվում, որ գոնե Քրիստոսից առաջ 6-5-րդ հազարամյակների սահմանագծին Հասունյան, Հալաթյան մշակույթի կրողները հայկական Լեռնաշխարհի հարավից իջան։ Այսօր աշխատանքներ են տարում եւ մեզանում, այսօր Դավթյան Արմենն է բավական ակտիվորեն աշխատում հուշումերենին եւ հայերենի նույնականության հետ կապված, այսպես ասած, որպես էթնիկ նույնության մասին, որ դրանք նույն հայերն են, դրա մասին դեռ խոսք։ Դա մի ամբողջ հաղորդման նյութ է։ Մի ամբողջ է, մի ամբողջ շարքի նյութ է։ Դուք եթերում եք, ասում եք։ Կներեք, որ ես նորից եմ զանգահարում։ Ես այն հարցերով էի, թե գրականություն կա, թե չէ։ Ես ճիշտ ասած, այստեղ ինքս անգլերենով շատ ձեռքեր եմ կացում, որոնք որ ոչ միայն մեր ժողովրդի, այլ նաև հրեաների և այլ սակումնաբանություն ունեցող ազգերի պատմական, վերացական և հետաքրքիր ուսումնասիրություններ են կատարում։ Եվ տեսնում եմ, թե ինչպիսի զուգահեռներ են իրենք տանում իրենց չեղած ինքնությունը հաստատելու համար։ Ես հենց այս քանի օրը մենք զրույց էինք ունենում իմ ամուսնուս հետ, որ ինչու մեր հայ գրագետ և ինտելիգենցի և հնաբանները այսպիսի զուգահեռներ և այսպիսի գրքեր լույս չեն ընկալում մեր իրականության մասին։ Եվ ինձ համար շատ ուրախալի է, և այսօր այս հաղորդումը, երբ որ տեսնում եմ, և հասկանում եմ, որ ինչ-որ բաներ ամեն դեպքում կատարվում է, և կուզենայի, որ շատ լայն տարածում ունենա ձեր ուսումնասիրությունները և տպավորությունները։ Ես զանգարում եմ Լոս Անջելոսից։ Որ քաղաքից Լոս Անջելոսից։ Գլենդելից։ Գլենդելից։ Այո։ Շատ լավ։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել և բարի մաղթանք և ավելի խոր ուսումնասիրություններ, և դա ասված, որ ավելի լայն տարածում ունենա ձեր այս պրպտումները և իրականության լուսաբանումները, ոչ միայն նեղ աշխարհի և մասնագիտական աշխարհի համար, այլ նաև մեր ամբողջ ազգին և այս համամասնությանը ծանոթացնելու իրականության պատմությանը և լուսավորմանը։ Շնորհակալություն, քույրիկ։ Շնորհակալություն։ Ամենայն բարի։ Մենք Սրբազան Լեռնաշխարհը արդեն 5 լեզվով պատրաստ է և ևս 2 լեզվով կթարգմանվի, այսինքն աշխարհի բոլոր լեզուները, որ հայերը կարդում են։ Դուք եթերում եք, լսում ենք։ Բարև ձեզ։ Ես ներողություն եմ խնդրում, մարդկանց քանոնը Սրբազանը նորեն միացել հաղորդմանը, շատ հանգանալի անուն եմ հազիվ անձը։ Ձեր անունը։ Չի հասկացա, ես բարի։ Ձեր Յուրի անունը, ազգանունը ո՞նց է։ Յուրի ազգանունը Մովսեսյան, Արտակ Մովսեսյան։ Շատ բարի։ Լոսանջելոսում կհանդիպեք, կզրուցեք իրար հետ։ Ես միատ հարցում ունեմ, ուրեմն ինչ տեղեկություն ունի շումերական քաղաքացիության մասին։ Ոչ թե շումերական, այլ շումերական։ Դա նույն բանն է, դրանք նույն բանն են երկուսը։ Դրա մասին մենք երկար ենք անդրադառնալու, քանի որ դա խստորեն շապկապված է, սերտորեն շապկապված է մեր ծագման հետ։ Եվ շումերները
Դա հիմա դիտես ինչ է։ Անգլիալեզու գրականության մեջ պարզապես նրանք կոչվում են Սումերիանց։ Քանի որ սեպագրերում այդ վանկան նշան ավելի շատ շ-ով է կարդացվում, մենք հայերենում օգտագործում ենք շ ձևը։ Թեպետ դերևս պիտի անդրադառնանք նաև նրան, թե ընդհանրապես այս Սումերը ինչ է նշանակում, ինչու է մեջտեղ եկել այդ անվանումը, թե որքանով է դա ճշգրիտ, այդ Սումեր կոչված է սպարագային, որովհետև դա նույն Սուբարտուն է, որ խոսում էր Մարտիրոս Գաղության այդ մասին, դա նույն Սումերը, Սուի ժողովուրդն է, այսինքն Սուբարիտներն են, որոնք դա նույն ազգն է, որ այսօր դուք եք։ Հուսամ, որ այսպես է։ Այսինքն խառնուրդը շատացել է մեր մեջ ծառուցի, բայց հուսանք որ դերևս պահպանվել է մեր մեջ մի քիչ մաքուր արյուն է տեղի։ Շատ լավ, շնորհակալություն երկուսին։ Ամենայն բարի։ Դուք եթերում եք, լսում եք ձեր։ Ալո, դուք եթերում եք։ Ալո, բարեկեցի։ Հազար բարի։ Ցնում եմ ես ձեզ յուրին, շատ հյուրակապ դիքի նա գրել, որը կարդացել եմ։ Եվ մի հատ կարճ հարցում, հայերը ավելի հին են, թե հրեաները։ Իմիջայլոց ամենա շնորհակալություն ձեզ համար, հայերը շատ ավելի հին են, քան հրեաները, հրեաները ընդամենը 9-10-րդ դարի ազգ է Քրիստոսից առաջ, դրանից առաջ հրեաները գոյություն չունեին։ Մենք ունենք ընդամենը 2 րոպե ժամանակ, հրեաները հին ազգ են հայերից, թե ոչ։ Ուրեմն նախ այդտեղ պիտի ճշտել այդ ազգ հասկացությունը, եթե խոսքը վերաբերում է քաղաքակրթական մակարդակով, այսինքն պետություն, որը ստեղծում է կենտրոնացված ժողովուրդ եւ կայացած ժողովուրդ, բնականաբար մեր ժողովրդի մասին մենք կարող ենք խոսել 5000 տարբերություն։ Հրեական պետությունը, եթե հենց իրենց ժամանակագրությունը դերսնենք, օրինակ Մովսեսի ժամանակագրությունը ըստ իրենց եմ ասում ես, 15-րդ դարը Քրիստոսից առաջ, Դավիթի Սողոմոնի ժամանակը, ուրեմն ընդամենը Քրիստոսից առաջ 11-10-րդ մինչև 9 գիտնականները դերում են, այսինքն 3000 տարվա պատմական քաղաքակրթական այսպես պատմություն ունեն։ Եվ եթե բայց կարծում եմ, որ շատ ավելի հին ժողովրդների հետ կարելի համատել, ասենք Շումերներ, հին եգիպտացիներ, որտեղ հրեաները հենց իրենց աղբյուրների համաձայն ընդամենը 3 մաքսիմում 3500 տարվա պատմություն ունեն։ Մեր մոտ 5000 տարին վկայվում է օտար աղբյուրներով։ Սա ստանապարտություն չի, սա օտարների թողած գրավոր աղբյուրներն են։ Եվ ընդհանրապես այդ համեմատությունը պետք չի երբեք դնել, որովհետև դա պիտի արդեն մտներից էլ քանենք, որ հետո գիտես 5 տակարանային խնդիր է կարծում։ Ներողություն։ Քանի որ իրենց ծննդաբանություն սարքեցին Սեմքամ Հաբետով, որը նույնպես մատի ծծած երևույթ է, ցավոք սրտի, կասենք հետո կխոսենք ինչի համար, իրենց պետք էր տանել գոնե ամենաշատը 4.5 հազար տարի, 5000 տարի, մեզնից սկսյալի նկատմամբ, նույն ժամանակ 3000 տարի։ Եվ այդ այնքան խիստ ընդունվեց այսպես կոչված գիտության մեջ հետագայում, որ մարդկության 5000 տարուց ավելի կյանք չէին տալի։ Դա առանձին շատ երկար թեմա է, այնտեղ տարբեր խմբագրումներ կան 5 տակարանի, հետո Հովսեփոս Ֆլավիոսի հրեական հնախորդություն, երբ որ համատում ես, այնտեղ շատ-շատ բաներ է բացահայտվում։ Շատ բարի, մենք շարունակենք մեր արտակյան շնորհակալություն, մենք շարունակենք մեր զրույցի հաջորդ հաղորդմանը, հիմա արդեն ժամանակն է, որ մենք հեռանանք եթերից։ Սիրիներ, ամենայն բարի, Աստված բոլորիս հետ կհանդիպենք հաջորդ շաբաթ, դարձյալ պատմաբան Արտակ Մովսիսյանի հետ։